Որտեղ Հայաստանում ավելի շահավետ է կառուցել կարկասային տուն։ Ողջույն բոլորին։ Նախորդ վիդեոների ընթացքում մենք խոսում ենք կարկասային տների տեխնոլոգիաների նյութերի գնագոյացության մասին եւ ամենավերջի վիդեոում խոսում ենք թե ինչպես հիպոթեկային վարկ ստանալ եւ վերադարձնել եկամտահարկը։ Եթե դեռ չեք դիտել այդ տեսանյութերը, ապա բաժանորդագրվեք ալիքին եւ դիտեք, որովհետեւ դա ձեզ շատ կօգնի։ Մինչ անցնենք այսօրվա թեմայի քննարկմանը, խորհուրդ եմ տալիս դիտել այս տեսանյութը մինչև վերջ, որովհետեւ ամենավերջում կասեմ թե ինչպես ճիշտ խնայել գումար։ Մենք բազմիցս խոսել ենք կարկասային տան առավելությունների մասին։ Հիմա անցնենք հիմնական թեմային, որտեղ է ճիշտ կառուցել կարկասային տուն Հայաստանում։ Նշեմ, որ ի սկզբանե այս հարցը սխալ է դրված, որովհետև կարևորը ոչ թե որտեղ, այլ ինչպես։ Մենք տուն կրավթում աշխատում ենք մետաղական կարկասով։ Չի ծրվում, չի վախենում խոնավությունից, քամուց, հնարավոր է օգտագործել յուրաքանչյուր վայրում, յուրաքանչյուր ռելիեֆի պարագայում եւ դրա շնորհիվ մենք կարողանում ենք տունը հարմարեցնել Հայաստանի յուրաքանչյուր կետում։ Կապվիր մեզ հետ եւ ստացիր անհատական առաջարկ։ Մի քանի խոսք Հայաստանի տարածաշրջանների մասին եւ որտեղ որ տարբերակն է ճիշտ կիրառել։ Առաջինը Երևան եւ հարակից տարածքներ։ Այստեղ ամենամեծ խնդիրը դա բարձր ջերմաստիճանն է եւ շատ արևը։ Այս պարագայում, եթե օգտագործել սխալ ջերմամեկուսիչ եւ սխալ օդափոխություն, միանշանակ դուք այդ տան մեջ վառվելու եք։ Օդը միշտ ծանր է լինելու, միշտ շոկ է լինելու, միշտ տոտ է լինելու ու միշտ ձեզ համար դիսկոմֆորտ է առաջացնելու։ Այստեղ պետք է ճիշտ ջերմամեկուսացում օգտագործել, որպեսզի ամառը լինի զով, իսկ ձմեռը տաք եւ միանշանակ պաշտպանված լինեք նաեւ աղմուկից։ Եթե անդրադառնանք Տավուշին եւ Լոռեին, պարզ է դառնում, որ այնտեղ ավելի բարձր խոնավություն է։ Այս պարագայում պետք է շատ ուշադրություն դարձնել մեմբրանների վրա, որպեսզի պատը չխոնավանա ներսը ու չբերի շատ մեծ խնդիրների։ Օրինակ բորբոսած պատեր, որը կբերի վատ օդի, հիվանդությունների եւ այլն։ Պետք է օգտագործել ճիշտ մեմբրաններ եւ գոլորշիապաշտպան, եւ քամիպաշտպան, եւ ջրապաշտպան։ Պետք է լինի բարձր խտությամբ, ամուր եւ շերտերը, երբ որ միմյանց վրա են դրվում, լինեն իզոլացված։ Եթե տեղափոխվենք օրինակ Ծաղկաձոր, պարզ է դառնում, որ այնտեղ շատ ձուն է գալիս, նույնը նաև ապարանի մասին կարելի է ասել։ Այստեղ շատ կարևոր է կատարել ճիշտ բեռի հաշվարկ, որպեսզի կարկասը դիմանա այդքան մեծ ձնային ծանրաբեռնվածության։ Միանշանակ այլ նյութերի վրա է պետք է մեծ ուշադրություն դարձնել, բայց այս պարագայում կարծում եմ, որ կարկասի հաշվարկը պետք է լինի ամենակարևորը։ Եվ այս պարագայում նույնպես պարզ է դառնում, որ մետաղական կարկասը լավագույն լուծումներից մեկն է։ Հաջորդը Արագածոտն եւ այլ մարզեր։ Ամենամեծ խնդիրը դա ուժգին քամին է։ Այս պարագայում պետք է ճիշտ ընտրել ֆասադային նյութը, որպեսզի այդ ուժգին քամին չկարողանա մտնել տան պատերի ներս եւ ներթափանցել տան օգտագործվող տարածք։ Նկարներով դա չի երևում, բայց այնտեղի քամիները պարզապես պոկում են։ Եվ եթե սխալ նյութ ընտրեք, այդ բեռը կզգա կոմունալ ծախսերի տեսքով։ Եկեք անկեղծ լինենք։ Կարելի է կառուցել վատ տուն լավ տարածքում եւ կարելի է կառուցել ճիշտ տուն բարդ պայմաններում։ Տարբերությունը միայն մոտեցման մեջ է։ Ուստի խորհուրդ եմ տալիս, երբ որ ձեզ տալիս են գնային առաջարկ, միշտ պահանջեք, որպեսզի ձեզ մանրամասն ներկայացնեն ինչպես, ինչ նյութերով եւ ոնց են կառուցելու ձեր տունը։ Եվ հիմա խոսենք այն մտքի մասին, որի համար դուք այս տեսանյութը դիտում եք մինչև վերջ։ Ամենաթանկ սխալը նա է, որ մարդիկ ինտերնետում գտնում են ինչ-որ տուն ու ուզում են, որպեսզի այդ տունը կառուցվի այնպես, ինչպես որ նկարի վրա է։ Դա բերում է նրան, որ հաճախ այդ տունը չի համապատասխանում տարածաշրջանին եւ ինքը բերում է շատ մեծ հավելյալ խնդիրներ։ Դա կլինի եւ կարկասի տեսանկյունից, դա կլինի եւ ջերմամեկուսացման տեսանկյունից, դա կլինի եւ կոմունալ ծախսերի տեսանկյունից։ Ուստի խորհուրդ է տրվում հստակ հասկանալ, թե ձեր հողամասի համար ինչ պահանջներ պետք է կիրառել։ 3 պարզ քայլ՝ նպատակ, հողամասի վերլուծություն, նախագծում, այլ ոչ թե հակառակը։ Կարճ ասած, Հայաստանում կարելի է կառուցել կարկասային տուն յուրաքանչյուր վայրում։ Ուղղակի պետք է այդ քայլը կատարել մտածած, որպեսզի չկորցնեք գումար, ժամանակ, ներվեր։ Եթե ձեզ հետաքրքրում է այս թեման, ապա գրեք մեկնաբանություններում որտեղ է գտնվում ձեր հողամասը եւ մենք կուղղորդենք, թե ինչ մոտեցում է պետք այնտեղ կիրառել։ Անպայման բաժանորդագրվեք ալիքին, միացեք մեր Instagram-յան էջին, որովհետեւ մենք շարունակելու ենք այս վիդեոշարքը կարկասային տների, տեխնոլոգիաների, նյութերի գնագոյացության մասին։ Մինչ նոր հանդիպում։